Ինչու է Լիբիայի ժամանած ինքնաթիռը վայրեջք կատարել Շիրակ օդանավակայանում և ինչու է ինքնաթիռի անձնակազմը բժշկական հետազոտության ենթարկվել, պարզաբանում են պատասխանատուները։ Վերջին օրերի ամենակնարկվող թեմաներից մեկը բարենային թանկացումներ, տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը խոշոր տնտեսվարողներից հիմնավորում է պահանջում։ Նրանք ծնվեցին, որ գյուղը վերածնվի, քաղաքի մեջ կկռացավ, բայց չկոտրվեց։ Սեպտեմբերի 3-ը հաշմանդամների միջազգային օրն է, մեկ միասնական ցանց և հուշագրի ստորագրում։ Նույն գաղափարի շուրջ են համախմբվել Գյումրու հասարակական կազմակերպությունները։ Աշխատաշուկայում հավասար հնարավորությունների ստեղծում և լիարժեք ինտեգրում հասարակությանը, հաշմանդամություն ունեցող անձինք իրենք են իրենց օրը դարձրել տոնական։ Անհատական մոտեցում և խնամք, Գյումրու երեխաների տան յուրաքանչյուր սան մտքում պահած երազանքում։ 14 մեդալ, 1 մրցաշրջանում, Ռնձկամարտի մարզադպրոցի սաների արդյունքը տպավորիչ է։ Օրվա գլխավոր իրադարձությունների տեղեկատվությամբ ազդարար լրատվականն է ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում, բարև ձեզ։ 3. Լիբիայից Հայաստանը ժամանած բեռնատար ինքնաթիռը վայրեջք է կատարել ոչ թե Զվարթնոց, այլ Գյումրու Շիրակ օդանավակայանում։ Պատասխանատուների վստահեցմամբ վետերան ավիաընկերությանը պատկանող ինքնաթիռի վայրեջքը Գյումրիում պայմանավորված է եղել գնային քաղաքականությամբ։ Ըստ նրանց, Շիրակ օդանավակայանում գներն ավելի մատչելի են, իսկ թե ինչու են նրանց բժշկական հետազոտության ենթարկել, Շիրակ օդանավակայանի սահմանային սանիտարական հսկիչ կետի պետ Վահե Անդրեյանը տեղեկացրել է, որ 7 հոգուց բաղկացած անձնակազմը եկել է Աֆրիկայից։ Ըստ նրա, Լիբիայում Էբոլան տարածում չունի, բայց բուժզննում են անցկացրել ապահովության համար։ Նշենք, որ ինքնաթիռի անձնակազմի 3 հոգին Ռուսաստանի Դաշնության քաղաքացի են, մեկը Ուկրաինայի, մյուսները Էստոնիայի։ Նրանք Հայաստանում կմնան մի քանի օր։ Դա պլանավորած վայրեջք էր, Գյումրի Շիրակ օդանավակայանում էլ թվերը պետք է այնտեղ վայրեջք կատարել և այնտեղ վայրեջք կատարել։ Դա հայկական գրանցման օդանավ է, Իլ-76, որը գրանցված է Հայաստանի ինքնաթիռների ռեյեստրում ու մեր մոտ ավիակամպանիա Վետերանում է գրանցված, մենք դատարկ եկել է ինքը Լիվիայից թռել է Երևան, մենք գրանցումից հանել ենք այդ ինքնաթիռը ու ինքը արդեն թռնի ուր ուզում է, հայկական ինքնաթիռների ռեյեստրից դա հանվելու է։ Բեռնատար ինքնաթիռը Իլ-76 ՏԴ Մագնիշի, ինքը դատարկ եկել է Հայաստան, իսկ որպեսի կոմերցիոն պայմաններով այդ ինքնաթիռի սպասարկումը Գյումրի օդանավակայանի գները ավելի մաչելի է, որոշվել է, որ ինքը գա Գյումրի, մի քանի օր կանի, գրանցումից դուրս գա ու թռնի։ Քանի որ ռուսական ինքնաթիռը Իլ-76, ազնակազմը ռուս օդաչուներ են։ Մենք նախորդ տեղյակներով, որ Աֆրիկայից օդանավ է գալիս, կազմակերպեցինք հետազոտություն այդ ինքնաթիռի մեջ մինչև նրանց դուրս գալը։ Ներգրավեցինք նաև մարզային փորձագետի, քանի որ ամեն դեպքում Աֆրիկայից վտանգավոր է, ուզենում են անցել մանրամաս անամնեզի հավաքվել, ոչ մի նշան չկա նրանց մոտիվանդության, բացի այդ նրանց անամնեզում նույնպես ոչ մի տվյալ չկար, որը հիվանդության հետ առնչվեր։ Մի քանի օր մնալու են Գյումրիում, չնայածելի հսկողության տակ են ամեն դեպքում ներել ջերմաչափումների նավում, իրանց բացատրվել է Էբոլան ինչ հիվանդություն է, ինչպես է տարածվում, իրանք իրենց հերթին զգուշ են, վտանգավոր ոչ մի բան մենք չենք նկատել, ոչ մի շփում չկա իրանց մոտիվանդության կամ ինչ-որ նշան։ Նրանք օդանավակայանում են եղել միշտ, ուսե չեն եկել Հանրապետություն Լիբիայի, օդանավակայանը բեռնաթափվել են եկել այստեղ։ Արտարժույթի փոխարժեքի տատանումները չեն շրջանցել նաև տուրիստական ընկերություններին։ Վերջին մի քանի օրերի պատվում է ավիատոմսերի գների բարձրացում, այս մասին երկիրն այսօրին հայտնել են տուրիստական ընկերություններից։ Իսկ պատճառը ըստ տուրգործակալությունների դոլարի և եվրոյի փոխարժեքի բարձրացումն է։ Դեպի Հայաստան ավիատոմսերի գները բարձրացել են 3000-ից 5000 դրամով, իսկ ահա դեպի եվրոպական երկրներ ավիատոմսերը թանկացել են 10-ից 15%-ով։
Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը պահանջում է հիմնավորում պարենային ապրանքների թանկացման հետ կապված իրազեկ եւ պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության ուսումնասիրությունները ցույց են տվել, կաթնամթերքը թանկացել էր ավելի վաղ, պարզապես դա այնքան էլ նկատելի չէր։ Ազգային վիճակագրական ծառայության տվյալով նոյեմբերին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ կաթնամթերքի ապրանքախմբում արձանագրվել է 7.1% գնաճ։ Տիկին Ռուզանը խանութից զարմացած ու զայրացած է դուրս եկել, թանկացել է նաև կաթնամթերքը, չգնել չէր կարող տանը երեխաներ կան։ Ֆիքներին ինչպես պահել այդ կաթնամթերքը, որ այդպես թանկացնում են առանց մտածելու։ Կաթնամթերքի գնի բարձրացումը շատային է բարկացրել, սակայն իրազեկ եւ պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահի համար բարձր գինը նորություն չէ։ Իրենց ուսումնասիրությունները ցույց են տվել, կաթնամթերքը թանկացել էր ավելի վաղ, պարզապես դա այնքան էլ նկատելի չէր։ Օրինակ 450 գրամանոց թթվասերի տարաները մի քանի ամիս առաջ փոքրացան, սակայն խանութներում դրանց գինը մնաց նույնը։ Նրա ունեցած վերջին տվյալներով կաթնամթերքի գինը բարձրացրել են բոլոր ընկերությունները։ Այն կաթնամթերքը, որը շուկայում արդեն իսկ մի փոքր ավելի թանկ էր վաճառվում, քան մնացածները, այս կաթնամթերքների գինը շատ չնչինափոխվել կամ չի փոխվել, որտեղ արդեն իսկ թանկ էր, իսկ նրանք, ովքեր շուկայում գերիշխող դիրքեր ունեցողներն են եւ հիմնականում նրանց ապրանքը գնով էր ավելի համեմատական վաճառվում, նրանց ապրանքները թանկացել։ Ազգային վիճակագրական ծառայության տվյալով նոյեմբերին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ կաթնամթերքի ապրանքախմբում արձանագրվել է 7.1% գնաճ։ Բաբկեն Պիպոյանի տվյալներն էականորեն տարբերվում են պաշտոնականից։ Նրա կարծիքով վերջին շրջանում գնաճը կազմել է միջինը 15%։ Իդեպ, կաթի տեղական հումքի գինը չի փոխվել, ինչու է կաթնամթերքը թանկացել։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը գնահատականներ չի տալիս, կաթնամթերք արտադրող ընկերություններից հիմնավորումներ են պահանջել։ Հանձնաժողովը խոշոր տնտեսվարողներից պահանջել է ներկայացնել գների բարձրացման գրավոր հիմնավորումներ։ Ուսումնասիրելով այդ փաստաթղթերը, հանձնաժողովը կպարզի, թե որքանով է հիմնավորված գնաճը մասնավորապես կաթնամթերքի շուկայում և թե որքանով են թանկացումները համաունչ դրամ-դոլար հարաբերակցության փոփոխություններին։ Հանձնաժողովի քարտուղար Գայանե Սահակյանը մեզ հետ հեռախոսազրույցում նշեց, որ ընկերությունների համար այդ փաստաթղթերը հավաքելը ժամանակ է պահանջում և տնտեսվարողներին պատասխանի համար տրվել է 7-օրյա ժամկետ։ Դրամի արժեզրկումը եւ թանկացումները մտահոգում են իշխանություններին, այս մասին ազգային ժողովում ասել է Գալուստ Սահակյանը։ Ճեպազրույցում նրա կարծիքով փորձ է արվում ամեն ինչ ներկայացնել այնպես, թե միտումնավոր է տեղի ունենում, բայց խորհրդարանի նախագահն ամեն ինչ կապում է Ամանորի հետ։ Միշտ էլ այդպես է կարծես թե եղել։ Նոր տարվա օրերն են գալիս, աշխարհի տարբեր երկրներում դեպի էժանացում է գնում, որովհետև շրջանառությունն է մեծանում։ Իսկ մեզ մոտ թանկացում է գնում, որովհետև շրջանառությունը շատ փոքր է լինում, ասել Գալուստ Սահակյանը։ Իդեպ, խորհրդարանում այսօր շարունակվել է Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության պայմանագրի քննարկումը։ Պայմանագրի վերաբերյալ ելույթ ունենալու ցանկություն է հայտնել շուրջ 2 տասնյակ պատգամավոր։ Անկախությունից ի վեր Ռուսաստանի նժարը Հայաստանում ծանրացել է, ԵՏՄ-ին անդամակցումով մի ծանր կշռաքար ենք դնում, այդ արդեն իսկ ծանրացած նժարի վրա, հայտարարել է հակխմբակցության պատգամավոր Նիկոլ Փաշինյանը։ Նա համաձայն չէ այն կարծիքների հետ, թե Հայաստանը ինտեգրվում է, ընդհակառակը մեկուսանում է, քանի որ ԵՏՄ-ն մեզ մեկուսացնելու է Իրանից և Վրաստանից, նկատել է պատգամավորը և հավելել, որ դեմ է քվյարկելու։ Արտահայտ ելույթով հանդես է եկել ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանով։ Նա հորդորել է ոչ միայն մինուսները ներկայացնել, այլ նաև հակառակը։ Պետք է բոլորը հստակ հասկանան, որ ցանկացած միության անդամակցություն որևէ երկրի համար չի կարող ունենալ միայն դրական հետևանքներ, և ցանկացած երկիր անդամակցելուց առաջ ուսումնասիրում է հնարավոր դրական և բացասական կողմերը, ասել է նա։ Պայմանագրի վերաբերյալ քննարկումները կշարունակվեն ազգային ժողովի դեկտեմբերի 4-ի նիստում։ Գերմանական KfW բանկը կտրամադրի Հայաստանին 75 միլիոն եվրո։ Հայաստանը և բանկը կկնքեն վարկային համաձայնագիրը Կովկասյան էլեկտրահաղորդման ցանցի ծրագրի իրականացման համար։ Փաստաթղթի կնքմանը հավանություն տալու հարցը ընդգրկված է կառավարության նիստի օրակարգում։ Ծրագրի նպատակն է միացնել հայկական և վրացական էներգահամակարգերը։ Transparency International միջազգային հակակոռուպցիոն կազմակերպությունը ներկայացրել է ամենամյա կոռուպցիայի ընկալման ինդեքսը։ Հայաստանը պահպանել է 94-րդ տեղը։
Կոլումբիայի, Եգիպտոսի, Գաբոնի, Լիբերիայի, Պանամայի հետ։ Հայաստանը հավաքել է հնարավոր 100 միավորից 37 միավոր 2013 թվականին հավաքած 36 միավորի փոխարեն։ Ըստ կազմակերպության տվյալների, կոռուպցիայից առավելապես զերծ երկրներն են Դանիան, Նոր Զելանդիան և Ֆինլանդիան, իսկ ամենակոռումպացված երկրներն են Հյուսիսային Կորեան և Սոմալին, որոնք 8-ական միավոր են հավաքել։ Ադրբեջանը այս տարի 27 միավորով զբաղեցրել է 126-րդ տեղը, Վրաստանը 50-րդ տեղը, իսկ Ռուսաստանը զբաղեցրել է 136-րդ տեղը։ Դեկտեմբերի 3-ին նշվում է հաշմանդամների միջազգային օրը, այն ՄԱԿ-ի գլխավոր հաշվողի կողմից հայտարարվել է 1992 թվականի հոկտեմբերի 14-ին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գնահատումների համաձայն ավելի քան 1 միլիարդ մարդ ունի հաշմանդամության այս կամ այն ձևը։ 15 և դրանից բարձր տարիքի 110 միլիոնից մինչև 190 միլիոն մարդ գործունեության հետ կապված զգալի դժվարություններ ունի։ Իր գոյության ընթացքում ՄԱԿ-ը ձգտել է բարելավել հաշմանդամություն ունեցող մարդկանց վիճակը և նրանց կենսապայմանները։ 2006 թվականի դեկտեմբերի 13-ին ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովը ընդունել է հաշմանդամների իրավունքների մասին կոնվենցիան, որն իրավապաշտպան փաստաթուղթ է սոցիալական զարգացման կողմնորոշմամբ։ Կոնվենցիան ուժի մեջ է մտել 2008 թվականի մայիսի 3-ին։ Գյումրիում հաշմանդամություն ունեցող անձանց և երեխաների հիմնադիրներով զբաղվող հասարակական կազմակերպությունները ստեղծել են մեկ միասնական ցանց և ստորագրել հուշագիր։ Ցանցի ստեղծման նախաձեռնող խմբի կազմում են հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպությունը, Փյունիկ հասարակական կազմակերպությունը, World Vision Գյումրին, հաշմանդամների մարզամշակութային կենտրոն հասարակական կազմակերպությունը, ընտանիք մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը, Գյումրու հաշմանդամների միությունը։ Ցանցի առաքելությունը հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրների կանոնակարգված լուծումն է։ Սույնով կրճատում ենք հաշմանդամություն ունեցող անձանց և երեխաների հիմնախնդիրներով զբաղվող Գյումրում գործող կազմակերպությունների ցանցի հիմնումը։ Կոչ անելով ՀՀ կառավարությանը, Գյումրու տեղական ինքնակառավարման մասներին, հասարակական քաղաքացիական կազմակերպությունների շարժումներին ու խմբերին, բոլոր շահագրգիռ կառույցներին և համայնքներին ճանաչել ստորև շահառված առաքելությունը, խնդիրները և սկզբունքները և շահիտանում են գործածել ցանցի հետ։ Հուշագրի ամբողջական ընթերցմանը հաջորդեց վավերացումը մեկ միասնական ցանց ստեղծելու գաղափարին կողմնակից կազմակերպությունների ներկայացուցիչները պատրաստակամ ստորագրեցին, կնիքեցին հուշագիրն ու խոստացան բոլոր կետերը կատարել անթերի։ Պաշտպանների մարզամշակութային հասարակական կազմակերպություն, Մատակա Արտուր Ծիլանյան։ Այս փաստաթղթով արձանագրվում է, որ հետերկրաշարժյան Գյումրիում մինչ 4 էլ արկայն հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության, հավասար հնարավորությունների և պարտավորությունների ապահովման, քաղաքային միջավայրում շարժունակության մատչելիության լուրջ հիմնախնդիրներ։ Այս իրավիճակը զուգակցվում է գործազրկության և սոցիալական մեծ լարվածության հետ։ Հետևանքում Գյումրիում բնակվող հաշմանդամություն ունեցող անձինք և նրանց ընտանիքների անդամները դառնում են առավել խոցելի, իսկ բարձրացված խնդիրները հրատապ լուծում պահանջող։ Մի քանի դատարկերությունները համագործակց ճանաչում են։ Լինում էր այն, որ չէին կողմնորոշվում տեղական, որ կազմակերպությունը ինչ է ներկայացնում, բայց այսօր շատ լավ որ կա ներկայացուցիչ, մենք կարող ենք աշխատել, կարող ենք արվել արդյունավետքերի աշխատանքը մեր համագործակցության ձևով։ Հասարակական կազմակերպություններին ուղղություն ճիշտ աշխատանքային և համագործակցության արդյունքում ճիշտ կազմակերպվի այդ աշխատանքները, որ լինի մեկ գործ, չանեն նույն գործը նույն հաշմանդամի հետ, իրազեկ կլինեն, ովին չի անելու, նույնությունը չի կրկնվի, որտեղ բոլոր երեխաները հաջախում են տարբեր հկներ ու չեն ստանան նույն աջակցությունը, որը կազմակերպում են բոլորը։ Ցանցը գործելու է օրինականության սահմաններում ու ինքնակարգավորման պայմաններում որպես անկախ քաղաքացիական ինստիտուտ, որը միավորում է տարբեր հայացքներ ունեցող հասարակական կազմակերպություններ, որոնք պատրաստ կլինեն համատեղ աշխատանքի և երկխոսության։ Գործելու են միասնական, սակայն յուրաքանչյուրը պահպանելու է իր ինքնուրույնությունը։ Բացի հուշագիրը ստորագրած 7 կազմակերպությունից ցանցին լիիրավ անդամակցելու իրավունք ունեն բոլորայն հասարակական կազմակերպությունները, որոնք աշխատում են Գյումրիում հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրների լուծման ուղղությամբ և ստորագրությամբ կհամաձայն են հուշագրի դիտողներին։ Ես ինչ եմ ուզում։ Ուզում եմ դառնալ շինարար, տներ կառուցել, օտաչու լինել, սավառնել երկրում,
նավեր վարել անամբ ջերերում։ Ուզում եմ ուժեղ լինել ու պաշտպանել թույլին, տկարին։ Ես ինչ եմ ուզում։ Ընդամենը Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Հաշմանդամների մասնագիտական կողմնորոշման և աշխատանքային վերականգնողական կենտրոնի շահառուները իրենք են փորձել այս տարի իրենց օրը գունազարդել և դարձնել տոնական։ Նրանք են ձևավորել տոնական սեղանը, իսկ միջոցառման ընթացքում ցուցադրել են իրենց հմտությունները, երգել են, նվագել, ապա նաև սեփական ստեղծագործություններից հատվածներ ընթերցել։ Նշենք, որ այս կենտրոնը կառավարության որոշմամբ սկսել է գործել 2010 թվականից, նպատակն է նպաստել հաշմանդամություն ունեցող անձանց մասնագիտական կողմնորոշման աշխատակայում հավասար հնարավորությունների ապահովմանը և լիարժեք սոցիալական ինտեգրմանը։ Ներկայում կենտրոնում գրանցված է 280-ից 300 հաշմանդամություն ունեցող քաղաքացի։ Ականջիդ մեջ մեր երկն ուրախ, աչքերիդ մեջ մեր լույսը նոր, մի բուրող տար ոտքիդ կպած մեր տարագիր պանդուխներին։ Մեր նպատակն է հաշմանդամություն ունեցող անձին աշխատանքային վերականգնողական ծրագրերի միջոցով ինտեգրել հասարակություն։ Ես բոլորին շնորհավորում եմ, մաղթում եմ անամբ երգի, մաղթում եմ հենց խնդիրները, խոչընդոտները, որ առաջացել են նրանց առջև, թող կարողանան այդ խոչընդոտները դրիվ հաղթահարել։ Գյումրու երեխաների տունը հիմնադրվել է դեռևս 1924 թվականին և հայտնի է ողջ հանրապետությունում։ Այստեղ 0-ից 6 տարիքային խմբի այն երեխաներն են խնամվում, որոնք ունեն առողջական և զարգացման խնդիրներ։ Երեխաների տանը ներկա պահին բնակվում է 130 երեխա, նրանց մեծ մասը տառապում է մանկական ուղեղային կաթվածով, դաուն հիվանդության ախտանիշով, բնածին ֆիզիկական այլ արատներով։ Նորացնային բաժանմունքում 13-րդ փոքրիկը 3 է տեղափոխվել մայրաքաղաքից։ Վերջինիս մոտ առկա է դաուն ախտանիշը։ Յուրաքանչյուր երեխայի անհատական մոտեցում և խնամք։ Սանիտարահիգենիկ պայմաններն այստեղ ապահովված են։ Երեխեքի լողացում են ստեղծակշուտ, անընդհատ շրջօրյա լինում է, որովհետև պետությունը այս գազի, էլեկտրաէներգիայի ջրի գումարները նախատեսել է այնպես, որ այս հիվանդ երեխաները ստանան համապատասխան իրենց խնամքը, հիգենան և ինչու չէ նաև բուժում։ 3-6 տարեկանների խմբում մանկական ուղեղային կաթվածով երեխաներն են։ Նրանցից շատերը չեն էլ կարող խոսել, սակայն մասնագետները լավ են հասկանում երեխաների լեզուն։ Որպես խորված գործընկերների կողմից իրականացված վերապատրաստման դասընթացների արդյունք, հատուկ պարապմունքներ զարգացնելու սաների զգայաններն արտաքին ազդակների հանդեպ։ Սա մեջ կարանտին բաժանմունքն է, այսինքն այն երեխաները, որոնք գալիս են դրսից և ընդունվում են այս խումբը, նրանք մնում են այս խմբում 21 օր, հետո նոր տեղափոխվում են այլ բաժանմունքներ համապատասխան իրենց դիագնոզների։ Այս մեթոդը նախատեսված է երեխաների մոտ սենսոր զգալերանների սիմուլյացիա են կատարում, ինչպես նաև կենտրոնական նյարդային համակարգի ախտահարում ունեցող երեխաների մոտ հանգստացնող մեթոդ է, քանի որ նրանց մոտ ագրեսիա կա, այս մեթոդի միջոցով հանգստացնում ենք, հետո այս մեթոդից հետո նրանց մոտ քնիժամ է, նրանք հանգիստ քնում են։ Կույր և տեսողական խնդիրներ ունեցող խուլու համար երեխաների հետ ևս անցկացվում են անհատական պարապմունքներ, արտերկրում վերապատրաստված մասնագետ երաժշտության և հատուկ ժեստերի միջոցով են կարգավորում փոքրիկների ներքին աշխարը։ Ռիլաքս աշխատանք է հատկապես մուկով երեխաների համար, մանկական ուղեղային կաթվածով երեխաների համար։ Այն երաժշտության և շփման համադրությունն է, որի վերջնական փուլը դա երեխայի ռիլաքս վիճակի բերելն է։ Հոգեբանի ֆունկցիաները մեջ մտնում է հոգեշփում, հոգեկարգավորում, ինչպես նաև խաղային գործունեության, տարբեր խաղային գործունեության միջոցով մտավոր գործունեության զարգացում։ 1-6 տարեկան երեխաների համար հատուկ սննդակարգ է մշակված, օրական 5 ճաշացանկ, նախատեսված տարիքային տարբեր խմբերի համար։ Կազում ենք 5 տարիքային մենյու, որը բաղկացած է, ասենք, առաջի ճաշ, նախաճաշ, ճաշ, ընթրիք, հետ ճաշ։ Առավոտվա ճաշը, ասենք, կատնային է, կատնաբուր է, մամնի է, կամ
Հերկուլեսով իլա, թերանցից որնոր ինում կազմած է, իսկ ընդանապես ճաշերը միշտ առաջինը տավարի մսով, միսը եգրոշտը, պլավ է, կամ պյուր է, կաշտոշկա, հետը կատլետ, մշկեր, հյութ, Պետական հոգացության տակ գտնվող կառույցը դուրս չի մնում նաև բարեգործների ու տարբեր բարեգործական հիմնադրամների ուշադրությունից։ Ամեն ինչ արվում է մանկատան երեխաների առօրյան հագեցած դարձնելու նպատակով։ Շուտով կշահագործվի նաև ջրաբուժության համար նախատեսված լողավազանը։ Որտև այս երեխաները, որոնք տարապում են մանկական ուղեղային կատվածով, տարբեր նյարդային ախտահարումներով, նրանց մոտ խիստ արդարադրվածություն կա, լարվածություն մկանային սիստեմի, տոնուսը բարձր է, ունենալ նաև լողավազան, որը կապահովի այս երեխաներին այդ վերականգնող աշխատանքներ կատարելու։ Ավագ խմբի սաները ամանորի հանդեսին են նախապատրաստվում։ Յուրաքանչյուրն իր մտքում երազանք ունի պահած և ակնկալում է, որ այն գալիք տարում կիրականանա։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Աստարար։ Դեկտեմբեր ամիսը գյումրեցիների մեջ տխուր և դառը հիշողություններ է արթնացնում։ 26 տարի առաջ 1988-ի աղետը անդառնալի և անբուժելի հետքեր թողեց յուրաքանչյուր գյումրեցու ընտանիքում։ Բայց գյումրեցին չկոտրվեց, իր մեջ ուժ գտավ, ոտքի կանգնեց։ Գրեթե յուրաքանչյուրի ընտանիքում մանկան ճիչ լսվեց և ծնողի համար դարձավ կյանքը շարունակելու իմաստ և նպատակ։ 1988-ի աղետից հետո ծնելիության մեծ ցուցանիշ գրանցվեց Գյումրիում։ 1990-1990 թվականներին յուրաքանչյուր գյումրեցու ընտանիքում փոքրիկ ծնվեց։ Երեխաների հիմնական մասը ծնվեցին, որպեսզի լրացնեն իրենց մահացած քրոջ կամ եղբոր տեղը։ Ծնված երեխաներին հենց մահացածների անուններով շատերը կնքեցին։ Աղետն ու դրա անդառնալի հետևանքները սոցիալ-տնտեսական ծանր կեցությունը չխանգարեցին, որ հետ երկրաշարժան սերունդն ապրի, մեծանա, արարի ու ստեղծագործի։ Հենց այդ թվականներին ծնված շատ գյումրեցիներ այսօր մեծ բարձունքների են հասել։ Մասնագիտական առաջընթաց են գրանցել ու շարունակում են աշխատել ու պայքարել հպարտ ու երջանկություն պարգևելով աղետ տեսած իրենց ծնողներին։ Գրեթե բոլոր բնագավառներում գիտություն, բժշկություն, մշակույթ, սպորտ օրեցորաճում է գյումրեցի շնորհաշատ երիտասարդների թիվը։ Արմինե Մինասյանը 1988 թվականի ծնունդ է։ Երկրաշարժի աղետից նա փրկվեց, այսօր 26 տարեկան է, ապրում ու արարում է հայ Գյումրիում։ Բարձունքների հասնել ունեցել եմ շատ լավ ծնողներ, ամեն ինչով կողքիս են կանգնած եղել ու հասցրել իրենց նպատակներին։ Ծնվել եմ բուժաշխատողների ընտանիքում, հետո ներքին ցգտումը, բոլորից առաջ անցնելու այդ ցանկությունը ստիմուլ են եղել։ Ամեն օրը սկսում ու ավարտվում է մարդկանց բուժելով ու օգտակար խորհրդատվությամբ։ Մինչ բժիշկ դառնալը երկար ու դժվարին ճանապարհ է անցել։ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանն ավարտելուն պես անցել է աշխատանքի հանրապետական հիվանդանոցում։ Այնուհետ վերապատրաստվել է ԱՄՆ-ում։ Այժմ բժշկուհի Մինասյանի անունը հետս հետ ճանաչում է գտնում։ Եթե հիվանդի կողմից վստահություն ձեռք է բերվում, բնականաբար այդ ամենամեծ բանն է բժշկի համար։ Կողնակցյան, ասկում ես, որ աշխատանքը իզուր չէր, ճանկերդ երկար տարիներ իզուր չեն անցել։ Պատահական չէ այն, որ գրեթե ամեն տարի հանրապետության լավագույն աշակերտ հենց գյումրեցի աշակերտներն են ճանաչվում։ Թե մարզային, թե հանրապետական օլիմպիադաներում հենց գյումրեցիներն են առավել աչքի ընկնում։ Մելիքյան Աննան Գյումրու ֆոտոն վարժարանն է ավարտել։ Մեծ աշխատասիրությունն ու փառքի հասնելու ձգտումը նպաստում են, որ նա մշտապես հաջողություններ գրանցի իր մասնագիտական կյանքում։ Ամենակարևոր պայմաններից մեկը լավ սովորել է, հենց դպրոցից սկսած, ու եթե ինչ-որ բանի ուզում ես հասնես ու ձգտումները չատեմ, դի առաջի հերթին նպատակ դնես այդ ամեն ինչին հասնելու ու թե սովորելու միջոցով, թե ինքդ քո վրա աշխատելով կարող ես ամեն ինչի հասնել։ Կյանքում շատ են խոչընդոտները, սակայն դրանք հաղթահարվում են մշտապես։ Քանչուր հաղթանակն առավել է հզորացնում գյումրեցի երիտասարդին։ Նրա քույրն ու եղբայրը մահացել են երկրաշարժին, Աննան ծնվել է, որպիսի վերաիմաստավորի ծնողների կյանքն ու ստիպի նրանց ապրել, նրա մոտ ստացվել է։ Գրեթե յուրաքանչյուր ոլորտում կան շնորհաշատ ու առաջամարտիկ երիտասարդներ, որոնց աշխատանքն ու առաջխաղացումը հետս հետ է ապաքինում են Գյումրու վերքերը։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Մյուս թեմաների մասին, կալանավորվել է Բյուրեղավանի գիշերօթիկ դպրոցի տնօրեն Գայանե Մարգարյանը, հայտնաբերված չարաշահումների գործով մեղադրանքներ են առաջադրվել հաշվապահին և տեսուչին։ Նրանք մեղադրվում են առանձնապես խոշոր չափերով յուրացում կատարելուն օժանդակելու համար, վերջիններիս նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։
Վանաձորի 24-րդ դպրոցի բակում դեկտեմբերի 2-ին տեղի ունեցած դանակահարության գործով նոր մանրամասներ են հայտնի դարձել։ Պարզվում է, դանակի հարվածներ ստացել են նույն դպրոցի 2 աշակերտ։ Ռոբերտ Պետրոսյանը ձախ գոտկային շրջանում է հարված ստացել մոտ 10 սանտիմետր վերքով։ Վանաձորի բժշկական կենտրոնում բուժ օգնություն ստանալուց հետո դուրս է գրվել։ Ծանր է եղել Տիգրան Գևորգյանի վիճակը, ավելի քան 6 ժամ տևած վիրահատությունից հետո կեսգիշերին մայրաքաղաքից կանչված ռեանոմոբիլով պատանին տեղափոխվել Էրեբունի բժշկական կենտրոն։ Նրա կյանքին այժմ վտանգ չի սպառնում։ Դպրոցական ծեսկրտուկի և դանակահարության միջադեպի դրդապատճառները ոստիկաններին արդեն հայտնի են, 2 դպրոցականներին դանակի հարվածներ հասցրածի ինքնությունը նույնպես, նաևս անչափահաս է։ Լոռու մարզային քնչական վարչությունը քրեական գործ է հարուցել 2 հոգու առողջությանը դիտավորությամբ ծանր վնաս հասցնելու հատկանիշով։ Դանակահարողը դեպքի օրը ժամեր անց ներկայացել է ոստիկանություն, նրան ձերբակալել են։ Լեռնային Ղարաբաղի պետական սահմանը ապօրինաբար հատած ադրբեջանական հետախուզական դիվերսիոն խմբի գործով դատաքննությունը այսօր ավարտվել է։ Դեկտեմբերի 12-ին սկսվում է դատական վիճաբանությունների փուլը։ Սպասվում է, որ մինչև տարեվերջ կհրապարակվի դիվերսանտների դատավճիռը։ Դիլամ Ասկերովն ու Շապազ Գուլիևը մեղադրվում են ազգային ատելության շարժառիթներով մարդուն առևանգելով սպանելու, կազմակերպված խմբով անչափահասի նկատմամբ զենքի կիրառմամբ բռնության, լրտեսության, Ղարաբաղի պետական սահմանը կազմակերպված խմբով հատելու, հրազեն և ռազմամթերք կրելու համար։ Արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը դեկտեմբերի 4-ից 5-ը կմասնակցի Բազելում կայանալիք ԵԱԿ-ի մասնակից երկրների արտգործնախարարների խորհրդի 21 նիստին։ Նալբանդյանը հանդիպումներ կունենա ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագաների և մի շարք երկրների իր գործընկերների հետ։ Ռուս-թուրքական գործակցությունից Հայաստանը զգուշանալու պատճառ չունի։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը պնդում է, Վլադիմիր Պուտինի այցելությունը Թուրքիա աշխարհաքաղաքական մեծ խաղի համատեքստում է։ Ըստ նրա, Ռուսաստանին Արևմուտքը փորձում է մեկուսացնել, իսկ Մոսկվան փորձում է շրջանցել Արևմուտքը և Թուրքիայի խողովակներով դուրս գալ եվրոպական շուկա։ Քաղաքագետի կարծիքով ռուս-թուրքական հարաբերությունները շատ կարևոր են տարածաշրջանի համար։ Այդ համատեքստում Հայաստանը զգուշանալու պատճառ չունի, որովհետև գործակցությունը միայն տնտեսական է։ Թուրքագետ Գևորգ Պետրոսյանի պնդմամբ Վլադիմիր Պուտինի այցը Թուրքիա կարևոր է միայն 2 երկրների համար։ Թուրքագետը խնդիր է տեսնում ցեղասպանության ճանաչման գործընթացում և կարծում է, որ հայկական կողմը պետք է փոխի մարտավարությունը։ Թուրքիայում գազի սպառում այնքան էլ մեծ չէ, սակայն թուրքական գազամուղներով ռուսական գազը կարող է արտահանվել եվրոպական շուկաներ։ Պուտինը և Էրդողանը պայմանավորվել են ավելացնել ապրանքաշրջանառությունը, հասցնելով 100 միլիարդի։ Ռուս-թուրքական հարաբերությունների անկյունաքարը տնտեսական փոխգործակցությունն է։ Կարծում եմ, պետք է որոշակի ռազմավարական փոփոխություններ կատարենք և փորձենք ցեղասպանության հարցը տեղափոխել միջազգային իրավունքի դաշտ։ Եվ թողարկման ավարտին մարզական մեկ լուր։ Ընթացիկ մրցաշրջանի արդյունքները վկայում են բռնցքամարտի մարզադպրոցի սաների մարտական տրամադրությունը։ Հանրապետական տարբեր տարիքային ռինգերում և միջազգային մրցաշարերում այս մարզօջախի պատվիրակները նվաճել են 14 մրցանակ։ Տնորեն Հրաչ Հարությունյանի համար առանձնահատուկ նշանակություն ունի օլիմպիական խաղերի վարկանիշային ուղեգիրը։ Բրնցքամարտի մարզադպրոցի սաներն ընթացիկ մրցաշրջանում ընդհանուր հաշվով նվաճել են 3 ոսկե, 4 արծաթե և 7 բրոնզե մեդալ։ Այս արդյունքների հիմքի վրա հատուկ է 49 կիլոգրամ քաշային Արթուր Հովանիսյանի ձեռքբերումը։ Նվաճելով Հայաստանի երիտասարդական առաջնության հաղթողի տիտղոսը, Արթուրը հաջողությամբ պաշտպանեց իր քաղաքի պատիվը նաև Երևանում կայացած միջազգային մրցաշարում։ Հաղթեցինք այս մեծահասակների մրցմանը և հիմա մեր բուն խնդիրը օլիմպիադային վարկանիշ ձեռք բերելն է, ուղեգիր նվաճելը։ Հանրապետության վաստակավոր մարզիչ Մանվել Գաբրիելյանը, որը միաժամանակ Հայաստանի ազգային հավաքականի մարզիչն է, մեծ սպասելիքներ ունի ոչ միայն Արթուրից։ Երևանում տեղ ունեցավ միջազգային Աչիկ Մեղրչյանի անվան միջազգային մրցաշար։ Սակայն մրցաշարը ընդգրկեց ընդրական բնույթ, որին մասնակցեցին մեր Գյումրի քաղաքի 13 բռնցքամարտիկներ։ Թիմային հաշվարկում մենք 4 ունեցանք 4 չեմպիոն և 5 բրոնզե մեդալակիր։ Մարզօջախի տնօրեն Շիրակի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ Հրաչ Հարությունյանն ամփոփելով տարվա արդյունքները հատուկ կարևորում է հաջորդ մրցաշրջանը։ Մարզական հաստատության աշխատանքի արդյունավետության հավաստիք
2016 թվականին Ռիո դե Ժանեյրոյում կայանալիք ամառային օլիմպիական խաղերի վարկանիշային ուղեգիրը կարող է լինել։ Իրոք այս տարի շատ խոստումնալի տարի էր մեզ համար։ Հիմնական նպատակը օլիմպիական վարկանիշ ձեռք բերելն է, որոնց մենք ունենք այդ պոտենցիալ հնարավորությունը, իդեմս Արթուր Հովանեսյանի, որը Հայաստանի հավաքականի առաջին համարն է այսօր 45 կիլոգրամ քաշային կարգում։ Ճիշտ է, մի քիչ դժվարություններ կան անցկացման վայրի հետ կապված, բայց մենք մեծ ճանկեր պետք է գործադրենք, որպեսզի այդ վարկանշային մրցաշարից գոնե ռեյտինգ բերենք մասնակցել օլիմպիական խաղերին։ Քաղաքապետարանի սպորտ բաժնի պետ, Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահության անդամ սպորտի վաստակավոր վարպետ Մեխակ Ղազարյանը լավ է գնահատում մարզադպրոցի սաների մենամարտերը հանրապետական ու միջազգային ռինգերում։ Շատ ուրախալի է, որ մեր բռնցքամարտիկները նման հաջող քննություն բռնեցին նախադրական մրցաշարին, որը հավաքականի կազմավորմանն է, որը հետևական ձևը մարզիչները հիմա հավաքել են գնալու երեխաներն ու նախապատրաստվել են հաջորդ տարվա կարևորագույն ստուգատեստերին։ Ուստի հավաքականում իրենց լուշտեղ հայտավորեցին 4 բռնցքամարտի Գյումրիից, նաև երկուսն ընդգրկված են, նաև երկուսն էլ նախատեսում են ընդգրկել, որ իրենց աշխատանքով հաշտարացրեցին իրենց։ Նա էլ հատուկ կարևորություն է տալիս ամառային օլիմպիադայի մասնակցությանը։ Հանրապետության ֆեդերացիան շատ կոյեր Գյումրու աշխատանքներից, այսինքն Շիրակատնա Շիրակի տարածաշրջանի բռնցքամարտի մարզադպրոցների բոլոր համակարգված աշխատանքներից, որովհետև բավականին լուրջ արդյունքներ արձանագրեցին Շիրակի մարզի բռնցքամարտիկները։ Հուսանք, որ կալիք տարում նույնպես կարողանալով աշտարացնելով իրենց արդյունքները բավարարելով հաջող քննություն կբռնեն օլիմպիական ուղեգրեր ձեռքբերելու և Եվրոպայի աշխարհի առաջնությունները։ Վերջին միջազգային մրցաշարում պատվո արտակի 3-րդ աստիճանին են կանգնել նաև մարզադպրոցի 3 փորձառու ներկայացուցիչ՝ 52 կիլոգրամ քաշային Դավիթ Հովանիսյանը, 64 կիլոգրամ քաշային Վահե Սարգսյանն ու 69 կիլոգրամ քաշային կարգը ներկայացնող Ռաֆայել Բարսեղյանը։ Քիչ են նաև պատանի հույսերը, որոնցից մեծ սպասելիքներ ունի տնորինությունը հաջորդ մարզական տարում։ Այդ բռնցքամարտիկներն են Վաղինակ Սարգսյանը, Կարեն Մարկարյանը, Արմեն Հարությունյանն ու Հայկ Հովանիսյանը։ Իդեպ վերջինս հասցրել է մասնակցել նաև Եվրոպայի պատանեկան առաջնությանը։ Սամվել Աղանյան, Արթուր Քարյան, Ազդարար։ Այսքանը, հետևեք նորություններին այցելելով նաև մեր ինտերնետային կայք www.caik.am հաջողություն։